Վերելք մոլդովացի, հայ, ուզբեկ ու այլ ազգերի արվեստագետների աչքերով, ընկալումներով ու պատկերացմամբ Գյումրիում անցկացվող քանդակագործության 3-րդ միջազգային սիմպոզիումն ավարտվել է։ Այս տարի սիմպոզիումին 7 երկրի 30 ներկայացուցիչ է մասնակցել։ Վերելք խորագրով սիմպոզիումը նաև գիտական մաս է ունեցել։ Արվեստաբանները հանդես են եկել զեկուցումներով։ 5 օրում ստեղծված քանդակներն այս անգամ տեղ են գտնելու ոչ թե այգիներում, այլ փակ կառույցներում։ Մասնակիցների հետաքրքրությունը կայանում է նրանում, որ ամեն մեկ իրենց առանձնահատկությամբ տարբերվում են նաև իրենց մտածելակերպով, իհարկե ազգային ավանդույթներից ելնելով, իրենց ունեցած տրադիցիաներից, քանդակի դպրոցից նաև, ինչու՞ չէ, և պետք է ասեմ, որ ես հիացած եմ տղաների աշխատանքով, լավ են աշխատել, շատ այս կարճ ժամանակահատվածում կարողացել են այսքան գործ անել, թե փառք ու պատիվ իրենց։ Այս գիպսային վիճակից դուրս գալը, նյութի վրա տեղափոխելը, դրա համար ամեն ինչը ժամանակ է ուզում և ծախսեր։ Հուսանք, որ հետագա սիմպոզիումների ժամանակ այս հանգամանքը նկատի կունենանք և կարողանանք շտկել սպասարկումները։ Դարու առմամբ հեղինակներից լավ տպավորություն ենք ստացել, ինչ կամ որ կարողացանք շփվել բավարարականին հետաքրքիր իրենց երկրներում, էլ հետաքրքիր մարդիկ են։ Սիմպոզիումը, գաղափարը շատ հետաքրքիր է, շատ ողջունելի է, պետք է արվեստագետների հետ շփումը, տարբեր հանրապետությունների, տարբեր ազգերի մշակույթների դրսում կախված են մասնակից երկրների քանդակների ֆոտոները, թե ինչ ֆոտոներ, ինչ քանդակներ կան տվյալ երկրներում, հետաքրքիր է ծանոթանալ այլ մշակույթի հետ։